Հայազգային կոնգրեսի կուսակցությունը հայտարարություն է տարածել նախորդին տեղի ունեցած ընտրությունների վերաբերյալ։ Երևանի ավականու տեղի ունեցած ընտրությունները ընտրախախտումների մակարդակով ոչ մի բանով չեն զիջում վարչախմբի անցկացրած մյուս ընտրություններին։ Արդեն ավանդական դարձած հայտարարական ընտրախախտումները համատարած էին ամբողջ քաղաքում։ Ընտրակաշարք թաղային և հանրապետական խուժանի միջոցով ուղղորդված քվեարկություններ, բազմակի քվեարկություններ, ընտրական կարուսելներ, բացակայների փոխարեն քվեարկություններ, լցոնումներ, կուտակումներ տեղամասերում, ահաբեկումներ և այլն։ Կոնգրեսի տարածած հայտարարության մեջ նշվում է, որ եթե նկատի ունենան մայրաքաղաքում ընտրողների ուրջացված ցուցակները հանրապետությունից բացակայողների, մարզերից և հարևան հանրապետություններից մարդկանց ֆիկտիվ գրանցման հաշվին, ապա մասնակիցների հայտարարված 56%-ի տակ պետք է հասկանալ իրական ընտրողների թվի 80-85%-ը, ինչը աներևակայել է անգամ համապետական ընտրություններում։ Մայրաքաղաքի ավականու ընտրությունները գործող ռեժիմի հերթական հանցագործություններ ժողովրդավարության և Հայաստանի ժողովրդի դեմ, ասված է ՀԱԿ հայտարարության մեջ, ինչի համար իշխող ուժը քաղաքական, իսկ նրա պարագլուխները քրեական պատասխանատվության են արժանանալու հաստատապես։